Երբ մարդը մարդու հոգին է մեխում ու հետո հանում մեխերը մեկ-մեկ, բազում մեխերից անցքեր են մնում, միշտ հիշեցնելով, թե ով է մեխել։ Քամին է սուլում անցքերից բազում, ոռնում է անվերջ ու միշտ ցավեցնում։ Մարդիկ, մի մեխեք մարդկանց հոգիներ, մեխերն հանելիս անցքեր են մնում։ Ախր մեր հոգին շոր չէ, որ կարենք, չենք կարող բազում անցքերը փակենք, ու թե չեք կարող, մի մտեք հոգի։ Եթե դուք եք կյանքում անհոգի, սակայն այն մեկը, որ ունի մեծ տեր, նրա պարզ հոգին պետք չէ ավերել։ Մաքուր մարդու հոգին Աստծունն է, այն հյուրանոց չէ, այլ Աստծո տուն է։